Աշոտ Չիչյանը որդու հետ աշխատում է այգում, արքայանարինջի ծառերի հետով են զբաղված, շտապում են, գյուղում գրեթե ավարտվել են էտի աշխատանքները, իրենք էլ փորձում են մինչև օրվա վերջ ավարտել էտի գործը։ Այգուց ստացվող բերքից դժգոհ չէ, 7 տարի առաջ հիմնված այգին լավ բերք է տալիս։ Եսնեն ու տեղ ունիք տարբեն Երևան իրացնում։ Իսկ մեքենաները լիքն են ուլում, ոչ են ուլում։ Կալիսեն իրենք տանում, այգուց է վետ տանում։ Ամեն ծառեր ունենք։ Ես մի այգում կարելի օգու տխիլա, բայց այն մի այգում շատ ամեն բան էլ կա։ Սենց եղանա կոր գնա լավա։ Մենակ կարկուտ չկա, ընդհանրապես ամեն ինչ լավա։ Գեղացին կարա օգտվի էլի իրա աշխատանքից։ Դե ես դելա իմ ծառեր այդքան բերքի տակ չեմ, բայց տղերանց բաղերը, որ բերքի տակ է, իրանք նորմալ տարի էր, նպաստ է օրել տարին։ Բնական աղետ չի ելել, նորմալ անցել է։ Շնողում Գարնան գյուղատնտեսական աշխատանքները դեռ շարունակվում են։ Գյուղացիները գրեթե ավարտել են այգիներում ծառերի հետման բուժման աշխատանքները։ Հերթը վարուցանք սինն է, տակ եղանակներով պայմանավորված Գարնան գյուղատնտեսական աշխատանքներն այս տարի գրեթե մեկ ամիս շուտ են սկսվել։ Գյուղատնտեսական աշխատանքները սկսվել են, իսկ պետական աջակցության ծրագրով ակնկալվող պարարտանյութն ու վառելիքն ուշանում է։ Ներկրման պատճառով մի փոքր ուշացել է, բայց սպասում ենք այսօր կամ վաղը կհասնի այդ ազոտական պարարտանյութը, կպարտացնենք այդ ցանկատարությունները և հիմնականում կարելի ասել հիմնական աշխատանքներ կկատարվեն։ Շնողում այս տարի 55 հեկտար աշնանացան է կատարվել, որից 45 հեկտարը ցորեն, 10 հեկտարը գարի։ Կարտոֆիլի ցանքն ավարտվել է, ժամանակն է սկսել եգիպտացորենի և արևածաղկի ցանքը։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։